Իմ անունը Ռոբերտ Ամստերդամ է, եւ ես Սամվել Կարապետյանի, Հայաստանում քրիստոնյա քաղբանտարկյալի խորհրդականն եմ։ Պարոն Կարապետյանը հայ եկեղեցու մեծ կողմնակից էր, եւ վարչապետ պարոն Փաշինյանը կարծում էր, որ կարեւոր է նրան անօրինական կալանքի տակ պահել, որպեսզի կարողանա սկսել ագրեսիվ գործողություններ, եկեղեցու վրա հարձակում, որի արդյունքում արքեպիսկոպոսների կեսը անօրինական կերպով ձերբակալվել է։ Of half the archbishops in the country. Իրավիճակը հակասում է օրենքի գերակայության վերաբերյալ որևէ դասակարգման, եւ ես կոչ եմ անում Եվրոպական Միությանը եւ նրա արտաքին գործերի նախարարին անհապաղ դադարեցնել Հայաստանին տրամադրվող ցանկացած աջակցություն եւ անհապաղ խորհրդակցություններ անցկացնել Փաշինյանի կառավարության հետ՝ սա դադարեցնելու համար, կրոնական խմբի անօրինական հետապնդում, այն խմբի, որը ըստ էության մեծամասնություն է կազմում երկրում։ Այս իրավիճակը պահանջում է ԵՄ ակտիվ ներգրավվածություն, այլ ոչ թե գումարների տրամադրում մի կառավարությանը, որը զուրկ է լեգիտիմությունից եւ գործում է անօրինական կերպով, ինչպես Կարապետյանի, այնպես էլ եկեղեցու դեմ իրականացվող այս հարձակման հարցում։ Շնորհակալություն։